պատասխան, ամեն մի արցունի մեկ պատասխան, եւ պատասխանում եմ նրան, որ հետագայում չասեք, թե ինչու չէի ասում կամ ինչու եմ լռել երկար ժամանակ կամ ինչու ամեն ինչ հենց սկզբից չեմ ասում ձեզ, որովհետեւ կան բաներ, որոնք նաեւ ինչի ձեռք տալիս, ձեռք չի տալիս այն առումը, որ ոչ թե դա ինձ, այլ ազգի արժանապատվությանն է կպչում, դրա համար չեմ խոսացել այդ մասին, բայց ամեն ինչ, ինչպես սկզբում ասեցի, Բագրատյան շարժում եւ այլն այդ ամենի մասին գիտե, եւ այսօր էլ նորից ասեմ ձեզ, որպեսզի պատրաստ լինեք եւ կատարեք նա, ինչը որ գտնում եք, որ հենց այդպես պետք է լինի, պետք է ստիպել այդ անձնավորությանը Բագրատին, որ գնա ձեր ճանապարհը, ոչ թե ինքը միայնսնյա վերցնի այդ ռեկը, թե պետ միայնսնյա չի, երեկոյան նազրուցում է, ում հետ պետք է։ Այժմ խոսենք ամեն ինչի մասին եւ ասենք առաջ, Նիկոլև Պուտին։ Պուտինը նշանակելով Սերժից հետո Նիկոլի, ինչ կատարեց, որ Արցախը պետք է տաս։ Նիկոլն էլ ասեց, Արցախը կտամ, խնդրեմ, տամ, եւ Ալիևի հետ գաղտնի վերելակում հանդիպման ժամանակ երկուսի Ախրանայի շեֆերն էլ մահացան պատահաբարի փր երիտասարդ հասակում, եւ Նիկոլը վաճառեց Արցախը։ Դրանից հետո, երբ որ Պուտինը այստեղ էլ պետք է տաս մեզ համար ճանապարհներ եւ Հայաստանի մի մասը, եւ Երևանն էլ է Ալևի բարձացած հարցը, Երևանն էլ է մերը, Սևանն էլ է մերը, Զանգեզուրն էլ է մերը, Նիկոլին չքննադատենք, բայց ասենք, Նիկոլը շատ ճիշտ ու արվեց, ճիշտ ու արվեց Պուտինի հետ, նա սխալ վարվեց հայ ազգի հետ, նա հայ ազգի համար միշտ հանդիսանում է եւ պետք է հանդիսանա օտարերկրյա լրտես, եւ նրան պետք է սատկացնել, բայց Պուտինի հետ է հարցը, լավ հասկացեք, Պուտինին նա լավ պատասխանեց, այդպես ես ցանկանում, ես էլ Հայաստանն եմ կտրտում, կտոր, կտոր տալիս եմ քու սիրելի Ալևին, այսպես կկտրեմ, հետո էլ այսպես կկտրեմ, հետո ամբողջը կտամ, եւ այստեղ արդեն, ինչպես մեզ շեշտեց նաեւ Իվան Իվանովիչը, Պուտինի մոտ ապրիլի 22-ին լինելով մեծ հավաք, այսինքն ոչ թե մեծ քանակով շատ մարդիկ, այլ այն մարդիկ, որոնք պատասխանատու են եւ ունեն իրենց սրահանգները հաղորդելու, թե ինչ է կատարվելու, դրանից հետո սխալվում է Պուտին, թե ոչ։ Եվ Իվան Իվանովիչը արդեն մեզ հայտնել էր այդ մասին, ինքը ճիշտ է Շվեդիայում է, բայց իր ունեցած մարդկանցով, որ գնացել է խորհրդակցություն, եւ խորհրդակցության ժամանակ ասել են, Նիկոլը գնում է Վաբանկ, այսինքն Նիկոլը ամբողջ Հայաստանն է տալիս Թուրքիային եւ Ադրբեջանին, իսկ եթե Նիկոլը ամբողջ Հայաստանը, ինչպես Արցախը տվեց Թուրքիային եւ Ադրբեջանին, ապա Թուրքիային սանձելու միջոց չունի այլևս Պուտինը, նույնը սանձելու միջոց չունի նաև Ադրբեջանին, բացատրեմ, որպեսզի եթե չգիտեք, նաև հասկանաք, Ռուսաստանից գալով գազամուղ նավթամուղը միանում է եւ 87-ից 95% ռուսական նավթն ու գազն է գնում դեպի Եվրոպա, եւ Պուտինը այստեղ շահում է 15-ից 37 միլիարդ դոլար ամեն ամիս, որը դա գումար չէ, կարող է հայերի համար այդ հարցը չկատարել եւ լինել մաքուր մարդ։ Այստեղ եթե Հայաստանը շարքից դուրս է գալիս, տրվում է Ադրբեջանին եւ Թուրքիային, ճիշտ է, դուժում ենք մենք բոլորս միասին, բայց սա Պուտինին հրահանգ էր Նիկոլի կողմից, որ այդ դեպքում արդեն Թուրքիան կփակի
Բոսոր Դարդանելի նեղուցները քո նավերը այստեղով չեն անցնի, Ադրբեջանն էլ, քանի որ ես նրանց այդ պայմանագիրը կնքեմ, որ ոչ Մինսկի խումն է հարկավոր, ոչ Ռուսաստանն է հարկավոր, հապկից էլ դուրս կգամ, կփակի քո գազամուղը եւ դու կլին հայերին փուրը տալով, դու ինքդ կհայտնվես այդ տականքային իրավիճակում։ Այստեղ, եթե ճիշտը քննարկենք, Նիկոլը ճիշտ է։ Նիկոլը այստեղ սխալ է հայերիս համար, նա փուրն է տալիս հայերիս, անուն ազերիների, թուրքերի, եւ պրծնելով մի գազանի ձեռքից մեզ գցում է այլ գազանի ձեռք, եւ այդպիսով փակվում է այս ռուսական գազանների մուտքը։ Եվ դրա համար Պուտինը անմիջապես մայիսի 2-ին հրավիրելով խոսակցության Ռոբերտ Քոչարյանին, Ռոբերտ Քոչարյանի հետ ճշտեց այն ամենը, որը սա կոչվում է բագրացիոն, բագրացիոն շարժումը։ Եվ նրանք արդեն Ռուսաստանում պատրաստել էին այն քայլը, որ Պուտինը հրահանգել էր Նիկոլին, որ պետք է տաս սրանք, Նիկոլը չհրաժարվեց և նաև տվեց այս մասը, որպեսի հենց այդտեղ Բագրատյոնին ոտքի կանգնացնեն, և այս երկուսը այսօր վաղը իրենց խմբերով և մի քանի հոգի էլ քաղաքացիական պայմանագրից կստորագրեն Նիկոլին, հայտարարելով ոչ ադեկվատ և որպեսի հեռացնեն Նիկոլին։ Ինչպես 2018 թվականի ֆիլմերում և դրանից հետո եմ ասեն, Նիկոլին բերել են միայն Արցախը տալու, որից հետո Նիկոլին պետք է վերացնեն, հեռացնեն։ Եվ Նիկոլը չհասկանալով այդքանը, նա պետք է իրեք նախագաներին էլ, երեքին էլ, երեք սրիկա պորնիկներին էլ ինքը փակեր, ընդհանրապես նրանց բաց չթողներ, քանի որ այդ հնարավորությունը ունի բռնապետություն է Հայաստանում, և որից հետո նա արդեն առողջ ուժերին բերելով բարձրացներ իրական Հայաստանի հարցը, և այստեղ և Պուտինին էր նա գցում, և գցում էր Ալիև Էրդողանին, իսկ քանի որ Պուտինը մինչև վերջ գնա ծառայելու Պուտինին, իրեն այսօր գցում են, և Նիկոլին բացի գցելը, Նիկոլին մինչև ձեր լեզով ասած տրուսիկը պետք է տկլորացնեն, լրիվ գումարները տանեն, հետո էլ որպես օտարերկրյալ լրտեսի, թուրք-ադրբեջանական լրտեսի, նրան ու կնոջը նաև չափազ երեխաներին գնդակահարություն կորոշեն կամ 100 տարի բանտարկություն և այլն։ Այստեղ Նիկոլը ինքը իրեն և ԿՊ-ին փուրը տվեց ճիշտ ճանապարհի վրա չկանգնելով, թեպետ ունի դեռ 4 օր ժամանակ, Նիկոլը կարող է 3 ղեկավարներին էլ փակել և բերել այն ուժերին, որոնք կբարձրացնեն Վիլսոնյան Հայաստանի հարցը, թեպետ ինքը նաև այստեղ կարող է շեշտել, որ Ալիևի հետ գնացել է գործարքի, քանի որ այսպես թե այնպես պետք է տային Արցախը, դրա համար իրեն ները և բերի այլ ուժերի։ Իսկ եթե եկան այդ ուժերը, որոնք ասել են, որ Նիկոլին պետք է ներեն, այդ ուժերը լավ էլ գիտեն, այս սրանք լավ էլ գիտեն, որ Նիկոլին մի տեղ պետք է բռնեն հայերը և լրիվ պահանջեն ճշմարտությունը իմանալու կամ պետք է գյուլեն։ Դրա համար սրանք նույնպես նաև պատրաստ են նրան, որպիսի իբր Նիկոլին բաց թողնեն, Բագրատը Նիկոլին բաց թողնի, և եթե նայում եք, այս արդեն Բագրատի այն նկարն է, որը կատարվել է 3, և Բագրատի դիմագծերի նայելով տեսնում եք, որ այս մարդը չի կարողանում ստի, երևում է, որ ինքը ծառայող է ինչ-որ մեկի։ Բացի դա, ինչպես Նիկոլը, նա նաև այս հավաքների ժամանակ թույլ չի տալիս նորմալ ուժերին խոսելու, և ընդհանրապես ինքը ծրագիր էլ չի ներկայացնում, և ժողովուրդը պահանջում է ծրագիր, Նիկոլին հեռացնելը դա ծրագիր չէ, թե դրանից հետո ինչ պետք է անես։
Եվ այստեղ սրանք իրենց քոսոտ խմբերի եւ մի քանի իրական հայկական խմբեր միացել են դրան, այդքան էլ մեծ քանակ չէ այսօրվա այդ հավաքների, Բագրատյան հավաքների մասսան, թեպետ ես դեմ եմ կողմ եմ, որ Նիկոլին հեռացնեն, քանի որ Նիկոլը այժմ ունի 4 օր ժամանակ։ Այս 4 օրվա ընթացքում Նիկոլը կամ երեքին էլ պետք է փակի եւ միևնույն ժամանակ բերի այն ուժերին, որոնք կբարձրացնեն Վիլսոնյան Հայաստանի հարցը, այդ դրանով եւ ուդար կհասցնի եւ Ռուսաստանին, Պուտինին եւ Թուրքիային եւ Ադրբեջանին։ Այդ դեպքում նաեւ պարզ խոսի, որ ինքը նաեւ կատարել է SS քայլերը, եւ այս ինչ որ ասում եմ, սա իրականությունն է, քանի որ Իվան Իվանովիչն էլ է խոսել այս մասին։ Սա իրականություն է, եւ հետագայում ինչ կկատարեն, կբերեն Բագրատը Սուսուփուս, կհեռանա իր խուցը, կբերեն այս լակոտին, որը երբեք եւ Պուտինի հրահանգով չի բարձրացնի Վիլսոնյան Հայաստանի հարցը, եւ մի գուցե Արցախը Հայաստանից մի կտոր կտրեն Լաչինը, իբր տալով Հայաստանին Արցախը, կը այդ մի փոքրիկ մասը մնա, այդպիսով սրան դարձնեն նաև հերոս և նաև սրանց դարձնեն հերոս, բայց իրականությունը սա է, որ Պուտինին նույնպես սա ձեռք չի տալիս, որպեսզի Հայաստանը վերանա աշխարհի երեսից։ Ինչի չի Պուտինին ձեռք տալիս? Այնտեղ եղել են 6 անձնավորություն, որից նաև մեկը Սիմյոնովը, այն հայը, անունը մոռացա, այդ Սիմյոնովն է եղել, և բարձրացել են այն հարցը, որ Բոսֆոր Դարդանելը կփակվի, երբ որ Նիկոլը լրիվ նվեր տա Հայաստանը Թուրքիային, Ադրբեջանին, և այս գազամուխ նավթամուղի մասին նույնպես մոռացիր, կդառնաս իզգոյ։ Սա է ամբողջը, թե ինչի Պուտինը բարձրացեց նաև Հայաստանի արևմտյան, արևելյան մասի այս մասը, որտեղ քահանա էր Բագրատը, և սրա հետ վաղուց արդեն պայմանավորված, որպեսզի բերեն և այսօր կատարվի այս ամբողջը, թեպետ սրանք ունեին հնարավորություն միշտ էլ Նիկոլին իր դրած օրվանից մինչ օրս կարող են ցանկացած ձևով Նիկոլին ոչնչացնել, նորից կրկնություն չլինի, բոլոր դատավոր դատախազներ, նաև ոստիկաններ, զինծառայողներ, սրանց ծառաներն են եղել միշտ էլ, և նրանք սրանց ասածը կկատարեին, եթե սրանք ասեին, որ միացել են բոլորը, Նիկոլին գցում ենք, և այլն։ Սա կատարում են իբր Բագրատի միջոցով, որ ազգահանգիստ լինի, հետագայում բերեն այս կայզյոլին դնեն, և ընդհանրապես նորից չբարձացվի Վիլսոնյան Հայաստանի հարցը։ Ում է սա ձեռք տալիս? Սա ձեռք է տալիս սրանց բոլորին, ձեռք է տալիս Պուտինին, որ չբարձրացվի Վիլսոնյան Հայաստանի հարցը, միայն սա ձեռք չի տալիս թուրքերին, ազերիներին, քանի որ իրենց նպատակները չհասան վերջնական լուծման, Հայաստանը չլուծարվեց, և նորից իրեն ձեռքում խաղալիք են և Էրդողանը և Ալիևը, մեկը Բոսֆոր Դարդանելի, մյուսը գազ նավթի ճանապարհի համար, նորից կբարձրացնի Նախիջևանի հարցը, և այլն։ Սրանք էլ, քանի որ սա ունի նաև այդտեղ Ֆրանսիան մեծ գումարներ, ներդրումներ, ծափահարություններով կընդունի այս ամենը Նիկոլի տապալումը, թեպետ սա նաև շուտ արտահայտել էր, որ ես Նիկոլի շատ գործ եմ կատարում, հենց այստեղ իրականությունը դրա մեջ է, որը ձեռք է տալիս նաև ԱՄՆ-ին, Թուրքիային առայժմ ձեռք չտալ, Ադրբեջանն էլ որոշ մաս ստացավ, թեպետ ինչպես Անգլիան է շեշտում այդ պոռնիկները, որ Արցախում միշտ հայեր են ապրել, և այսպիսով հարցը կփակվի, Ռոբերտի տղա, այդ լակոտը կդառնա Հայաստանի ղեկավար։
Իսկ իրականությունը նաև որ Արաբ Պապյան եւ Բևեռը այսօր ընդհանրապես չպետք է միանալ Բագրատյան շարժմանը։ Սրանց առաջարկել են ինչ որ գործեր, ինձ թվում է, եւ սա էլ մտածում է, որ հանկարծ իրեն կարող է տան արտաքին գործերի մինիստր եւ կբարձրացնի այս հարցը, թող մոռանան, որ այս հարցը Բագրատյանը ընդհանրապես կբարձրացնի եւ Բագրատյանին պետք է երեքով կամ իրենց էլի անդամներ ունեն, դրանով գնան եւ դնեն նալու մեխի արանք ճշմարտությունը կամ կհայտնեն անմիջապես ժողովրդին, որպեսզի սրանք լինեն եւ ժամանակավոր կառավարության ժամանակ անմիջապես բարձրացվի Վիլսոնյան Հայաստանի հարցը։ Այդ դեպքում բոլորի խաղաթղթերը սրանք խառնում են։ Դրա համար ամենակարևոր պահը, երբ որ ես ասում էի, սրանց միացեք, դա էր, իսկ այսօր արդեն միացել եք այս ոչնչությանը, որ այս ոչնչությունը ծառայում է սրանց, թե պետ, եթե Նիկոլը 4 օրվա ընթացքում հասցնի այդ երեքին էլ փակի, ինքը հայտնի, որ նրանք էլ ինքն էլ օտարերկրյալ լրտես է եղել, քանի որ գումար է ցանկացել վաստակել, բոլորն էլ վաստակել են, եւ թույլ կտա բարձրացնելու Վիլսոնյան Հայաստանի հարցը, Նիկոլը անմիջապես կդառնա հերոս, իսկ Նիկոլին այսպես թե այնպես թե հայերը, թե իր տերեր Սերժիկ եւ Ռոբիկը վերացնելու են։ Եվ եթե այստեղ դուք ուշադիր դայում եք, այս երեք հոգին են հիմնական ելույթ ունեցողները, դուք ուսումնասիրել եք այս երկուսը, թեկուս եւ Բագրատյանը, սրանք ում հետ են կապ ունենում հեռախոսային, ում հետ են խոսում, ոչ թե օրինակի համար Բևեռի կամ այլոց պարտքը պետք է լիներ միանալ դրան, այլև նաև հետևել առավոտից իրիկուն, մարդ դնել, թե սրանք ում հետ են հանդիպում, սրանց հեռախոսներին ինչ SMS-ներ են գալիս, ումից են հրահանգներ ստանում եւ ինչպես է դա կատարում։ Երեկ, երբ որ Բագրատը խոսում էր, որ խորհրդանական ուժերը կկատարեն այն ինչը, որը այդքան էլ որոշիչ չէ, Նիկոլին կտան ոչ համաձայնություն, դա նշանակություն չունի։ Եթե ազգն է ոտքի կանգնել, ապա այդ խորհրդարանն էլ պետք է ծրվի եւ միևնույն ժամանակ նաեւ Նիկոլը հեռանա, ժամանակավոր կառավարություն պետք է գա։ Բագրատը չի կարողանում նորմալ ստել, ինչ որ Նիկոլն էր կարողանում, եւ Բագրատի կեղտոտությունը դրանում է կայանում, որ Բագրատը չունի այդքան ջիղ արտիստական, որպեսի կարողանա այդ ձևով այդ ամենը կատարել, եւ երեք համարյա դողում էր, երբ որ արտասանեց, որ խորհրդանական ուժերը այսպիսի բան պետք է կատարեն եւ 4 օրվա ընթացքում կհեռացնենք Նիկոլին։ Սրանով ես ինչ ցանկացա ձեզ ասել, իրականությունը սա է, իրականությունը սա է, որ նորից կարճ խոսեմ սկզբից, որպեսի պարզ լինի, Նիկոլին դնելով Սերժ Ռոբերտ Լևոն, Նիկոլը պետք է Արցախը տար եւ հանգիստ ապրեր, վայելեր Հայաստանը, բայց դա չկատարվեց, որից հետո Ալիևը նաեւ միջանցքներ, նաեւ այստեղ ջերմուկ մտնելով, այստեղ սա պահանջելով, Նիկոլն էլ ասեց, մեզ ոչ Մինսկի խումբ է հարկավոր, ոչ միջնորդներ են հարկավոր, ոչ ոք, մենք միասին մեր հարցերը կլուծենք, եւ նա Հայաստանը դիտավորյալ կտոր-կտոր տալիս է Ալիևին, եւ այդ ժամանակ սրան, ինչպես Իվան Իվանովիչը հայտնեց, սրան ոտքի կանգնասեցին, թե այ ոչխար, եթե Հայաստանը չի լինում, ապա դու ոչ այդ գազամուղ, նավթամուղը կունենաս, ոչ էլ կունենաս Բոսֆոր դարդանելը, դու կդառնաս իզգոյ։ Եվ նա դրանից հետո պատրաստեց սրանց, հենց նպատակը, որ Նիկոլին հրահանգեր տվել Պուտինը այս մասում
տա, որպեսի որտեղ Բագրատը ծառայում էր, եւ Բագրատը սրանց մարդը լինելով Բագրատին ոտքի կանգնացեցին իբր եւ միևնույն ժամանակ էլ այստեղ այս կայզյոլը սրանք միասին դուրս եկան եւ սրան էլ նույնպես եւ 5-6 հոգու ստուգեք, տեսեք որ իրականում նրանք ում հետ կապ ունեն, ում մարդիկն են, կտեսնեք որ այստեղ ոչ մի արտարոց բան չկա եւ իմիջալյոց ասեմ Սերժիկն էլ Ռոբիկն էլ թե Պուտինը եւ թե Նիկոլը եւ մնացածը փոքր են, որպեսի քայլ կատարեն եւ ես չհասկանամ թե այդտեղ ինչ է կատարվում։ Նորից նշեմ, 14 տարեկանից միայն անգլիական թագավորական ընտանիքին եմ հետևում եւ կարող եմ ասել աշխարհի ցանկացած մասում 10 տարի հետո ինչ են կատարել։ Եվ սա է ամբողջը, որը ձեռք է տալիս ամբողջ աշխարհին, որ տրվեց դա, միևնույն ժամանակ Պուտին, Ամերիկա, Ռուսաստան, Ռուսաստան Ֆրանսիա հարաբերություններն էլ որպեսի չվատանան, բոլորը կծափահարեն այս ամեն ինչին, հայերը կվերադառնան Արցախ, սրա լակոտը կնստի եւ նորից կլինի Հայաստանում նույն տերորը, նույն մարդկանց բռնաբարությունը եւ այլն, սրանց էլ որոշ ժամանակ է, ինչպես Դեմիրճյան եւ Սարգսյանի ժամանակ, որոնց գնդակը արեցին Սարգսյանի աղբորը տվեցին վարչապետ եւ մի քանի հոգու գործեր կտան, գործեր թույլ չեն տա, որովհետեւ Վիլսոնյան Հայաստանի մասին խոսեն, մի երեք ամիս հետո կհեռացնեն, կամ նոր ընտրություններում ընդհանրապես թույլ չեն տա, որովհետեւ 4% էլ հավաքվել, սրանց հարցն էլ կփակվի, Վիլսոնյան Հայաստանի հարցն էլ կփակվի եւ Հայաստանը նորից կմնա իզգոյ։ Դրա համար երբ որ ժամանակին ասում էի, թե թիգուկ կանգնեք այս մարդու, թե պետ նա նույնպես հանդիսանում է ինչ որ երկրի ներկայացուցիչ, նրանք են սովորեցել ուղարկել, ապա ճշմարտությունը դա էր այդ թվականներին։ Թեպետ նաև մինչև 25 թվականի վերջը դեռ Հայաստանը ունի շանս բարձրացնելու Վիլսոնյան Հայաստանի հարցը, որից հետո ավելի սրվելու աշխարհում իրադրությունը այդ հարցը չէ կարող բարձրացնել։ Թուրքիան ու Ադրբեջանը կհայտնեն իրեն ծառայությունները եւ Իրանի վրա հարձակվելու եւ Ռուսաստանի եւ Ղրիմի վրա։ Իսկ դուք այդ ժամանակ արդեն հնարավորություն չեք ունենա աշխարհին դիմելու, որովհետև Ամերիկային էլը ձեռք տալիս, Իսրայելին էլ սա վերցնեն, լրիվ Կովկասը վերցնեն Ռուսաստանի ձեռքից, իսկ հայերը այսպես թե այնպես Ռուսաստանի գերին մնալով ամբողջ կյանքում տուժել եք եւ պետք է տուժեք։ Այսքանը եւ հասկացեք, որ այս պահերին ամենահետաքրքիրը կլինի, որպեսի սրանց հեռախոսները գողանակ եւ տեսնեք ում հետ է սրանց կապը եղել, ինչպես Նիկոլի ժամանակ է ասում, կամ պատստլուխ դնել, որպեսի լսեք, կամ ընդհանրապես կողքներից հեռու մեկ գնա, կտեսնեք որ այս ամենը ճշմարտություն է։ Իսկ եթե Նիկոլը չի կատարելու երեք նախագաների եւ նրանց բանդաների ձերբակալությունը եւ հայտարարությամբ հանդես գա, ապա Նիկոլը Անտանյոկ հանդերց արդեն կործանված է։ Իսկ եթե այս բևեռականները, միայն ասեմ, որ մի կուսակցություն, այդ մարդուանուն ազգանուն է, չեմ հիշում, եթե հիշեմ մյուս ֆիլմում կտեղադրեմ, այսօր մանեկա չգտա այդ մարդու, կարծեմ Սարուխանյան ազգանունը, որը ճշմարտություն նույնպես խոսեց այս տականքության մասին, այս երթը եւ այլն եւ ամեն ինչի մասին, եւ սանս քայլը այժմ անհասկանալի, եւ սրանք պետք է Բագրատի առաջ, եթե հարց չեն դնում եւ չեն հեռանում Բագրատից, ապա այդ փոքրիկ ծառայությունները ստանալով այսպես թե այնպես ժամանակին իրենց ռադեն անելու, քանի որ Ռուսաստանն է սրա կազմակերպիչը եւ ոչ մի Վիլսոնյան Հայաստանի հարց չի բարձացվելու, եւ միևնույն ժամանակ դա առայժմ ձեռք չի տալիս նաեւ սրանց։ Այսքանը
հասկացեք, և նաև Բագրատի առաջ կոնկրետ հարց դրեք և ստորագրության, որպիսի լուծումները լինեն ի օգուտ հայ ազգի։